Իրականում այսօր խորհրդարան եղած լրագրողները շատ ուշադիր պետք է լինեին։ Ամբողջ օրը Նիկոլ Փաշինյանը նստած, անջատված նստած այդ կառավարության հաշվետվությունն էր։ Մեկ էլ որ պայթեց, մեր падգամավորները, մեր գործընկերները որ դալիճում ներկա են, մեկ էլ ասպա անակնկալ եկած խելագարի պես սկսեց շարել։ Իրականում այս քինախնդրությունը, այն ինչ որ կատարում է, նայեք, այստեղ հարյուրավոր ոստիկաններ են դիմավորված։ Լրագրողներին կոչ կանը որպես նախկին խմբագիր, ավելի լավ տարածքը նկարեք, հարյուրավոր ոստիկաններ դիմակավորված հավաքվել են։ Շեֆի հրահանգի։ Վաղը պատրաստում ենք ազգային ժողովի հետ հաշվետվության ժամանակ ներքին գործերի նախարարին օրինակ ասել, որ իր կարմիր բերետավոր այդ անասունները, մարդ ծեծողները, ձեր գործընկերներին ծեծողները, բայց շաբաթ ավելի շուտ եկավ, քան ուրբաթը։ Ինչ կատարվեց։ Նիկոլ Փաշինյանը մի պահ ստատուս գրեց, մի պահ կանչեց իր խմբակցության ղեկավարին, հանձնարարեց սկսեք ու բոլորը ինչ որ անհոդաբաց նախադասություններով ազգային ժողովի ամբիոնից է խոսում ու զուգահեռ իր ֆրակցիայի ամենակարևոր մասը մլիցեքը ոստիկան չեն դրանք, հայրենիքի ոստիկան չեն, որոնց ազատեցին Հայաստանի անվտանգության պաշտպանության պարտականություններից օրենքով, որոնց առավոտվանից գիշեր տարիներ շարունակ ուղղակի ծառայեցնում են Նիկոլ Փաշինյանի կամակորություններով։ ԱԱԾ-ն նույն ձևի սատանա որսացող սև վերնաշապիկով, սև շապիկներով մարդ որսացողներին չունեն որևէ արժանապատվություն, չունեն հայրենիք, պատիվ, ուսադիրի պատիվ, ոչ մի բան չունեն։ Իրանք մենակ Նիկոլ Փաշինյանի ծառաներն են։ Եվ մեր հայրենակիցները այսօրը ուղղակի ամենախայտառակ օրինակն է։ Ի վերջո ով մայրաթոր գնացել է, նայեք, իրականում ես բախտ եմ ունեցել մի քանի առիթով գնալ։ Այն ծառայությունը, նվիրատվությունը, որդիական նվիրաբերումը, որ Սամվել Կարապետյանն արել է մայրաթորի նկատմամբ, այդ մի հատվածն է միայն։ Ու դրանից հետո ուղղակի մարդու գնահատականը, որովհետև խոսքը վերաբերվում է մեր հայ առաքելական եկեղեցուն։ Ոչ մի բան չի մեղադրվում։ Ոչ մի բանում չի մեղադրվում։ Մեղադրանք չկա։ Փորձել են մտնել, որևէ բան չի ստացվել։ Որևէ բան երևի Նիկոլի հերթական անգամ որևէ հոդաբաց նախադասություն ներքին գործերի նախարարությունը չի ասել։ Որևէ բան չկա դա։ Սպասում են երևի շեֆը այդ իր ներվային վիճակից երբ է դուրս գալու, նորից հանձնարարական տալու է, թե չի տալու։ Բայց կրկնում եմ, սա իրականում սրբազան պայքար, որ ասում եմ Բագրատ Սրբազանի պայքար չէ։ Սա իրականում 1903 թվականին Նիկոլայ Ցարը նույն ձևի հայ առաքելական եկեղեցու գույքերը եկեղեցին ուզում էր գրավել։ Ամբողջ Կովկասում հայ ժողովուրդը դուրս եկավ։ Նույնիսկ Արևմտյան Հայաստանի ֆիդայական խմբերից շատերը եկան Արևելյան Հայաստան հայ առաքելական եկեղեցին պաշտպանելու։ Այսօր նույն իրավիճակն է։ Ու ցանկացած մեկը, որ Նիկոլի հրահանգով մասնակից է դառնում այս ամեն ինչին, պետք է գիտակցի, որ ուղղակի նրանց փչացնում են, նրանց տրաֆիկի զոհ է սարքում, նրանց ծերունները հետո գլուխները կախեն ցանկացած հայ առաքելական եկեղեցու մոտից անցնելու։ Պարոն Կարապետյանի հետ հանդիպումներ եղել են, ինչ գործողությունների մասին էր խոսում, հետաքրքիր է։ Ինչ գործողություններ։ Մարդու սրտի խոսքն է։ Մարդ, որ այս եկեղեցու ծառան է, մարդ, որ իր ամբողջ գիտակից կյանքը այո գործարարությամբ է զբաղվել, բայց ամեն ինչով մեր ժողովրդի ցանկացած մատից փուշ անելու մասնակից է դարձել, հիմա դառավ բան։ Ուղղակի ազգային ժողովի դալիճում այդ պահին կորցրեց տիրապետումը Նիկոլ Փաշինյանը։ Ու ցավում եմ, Հայաստանում չկա օրենք ոստիկանների համար, ԱԱԾ, դատախազում որևէ մեկի համար չկա։ Ասեմ դες, այսօր ազգային ժողովում Արծիկ Մինասյանի հարցը որ քննարկվում էր Սերանոյանյանի։ Հիշեք մի քանի շաբաթ առաջ Նիկոլ Փաշինյանի խելագար էլի ջղաձգությունները ազգային ժողովում մի արտահայտություն, հետ տվեք այդ կադրերը նայեք, ասեց Սերանոյանն քեզ ու կողքինի դադելու են։ Այսօր գլխավոր դատախազը գլուխը կախ Վիշինսկու իգական սերի տեսակի նման պատրաստում է գալ ազգային ժողով։ Բայց դեռ ստացվում է, սպառնում է ու կատարում է, սպառնում է, կատարում է։ Կա ելք, ո՞րն է։ Ելքը դիմադրությունն է։
Ամեն դեպք պիտի լինի այդ դիմադրությունը։ Ամեն դեպքում։ Այսօր որ բոլորս այսօր այս մեր հայրենակիցները, որ այստեղ ներկա են, մենք բոլորս ներկա ենք, արդեն դիմադրություն է։ Շնորհակալ եմ։